Քաշաթաղի շրջանում ուշացած ցանքսի արդյունքներն այս տարի առավել ցայտուն Երևանցին ոչ ժամանակ ինցանված տարածքներում, ինչպես նշեց Արտուշ Մխիթարյանը, գրեթե բերք չի եղել։ Ուշ ցանքսը պայմանավորված էր ոչ ժամանակ տրամադրված վարկերով, դա էլ իր հերթին կապված է ժամկետանց վարկերի հավաքագրման հետ։ Անկախ ամեն ինչից մենք պետք է սա ևս մեկ անգամ մեզ դաս լինի, որպեսզի ժամանակին կատարենք, ավարտենք աշխատանքները։ Այսինքն ժամանակին հավաքագրել վարկերը, որպեսզի ժամանակին էլ հնարավորություն ունենա պետությունը նոր վարկավորում կատարելու, որպեսզի ուշացած աշխատանքներ այլևս չկատարվեն։ Սա մեկը միշտ բոլորիս պետք է դաս լինի, որ հունվարին ծովեն չեն ցանում։ Համայնքապետերի հետ հերթական խորհրդակցությունը նպատակ ունի միջոցներ ձեռնարկել վարկերի ժամանակին հավաքագրման համար։ Արկա պարտավորությունների չափերն ու խնդրին լուծում տալու տարբերակները ներկայացրեց Գյուղի և Գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի Քաշաթաղի ստորաբաժանման փորձագետ Մհեր Եսայանը։ Պլանավորում ենք այս կարգով, ուրեմն, մինչև օգոստոսի 15-ը պետք է հավաքագրենք սեպտեմբերի 1-ի համար տրամադրված գումարները։ Ուրեմն կան մարդիկ սպասում են, օրինակ ասում են ժամկետը մինչև սեպտեմբերի 1-ն է, հետևաբար չեն կարողանում պլանավորել հավաքագրված գումարները այնպիսի տեղ դասավորել, որ ստացվի վարկավորումը ավելի վաղ, քան որ տալիս ենք սեպտեմբերին, նոյեմբերին ստացվում վարկերը ուստանալու պատճառով կատարման նաև ուսցանք։ Մհեր Եսայանը համայնքի ղեկավարներին կոչարից կարգավորել խնդիրը, այն է ժամանակին հավաքագրել պարտքերը, ներկայացնել հայտերն ու պահանջները, որպեսզի հնարավորություն լինի ժամանակին վարկավորել։ Որ համայնքը կոնկրետ պարտքից կազատվի, կաշխատի, այն համայնքի վրա ուշադրություն կդարձնենք որպես բարեխիղճ պարտաճանաչ համայնք և տվյալ անձի հետ կաշխատենք նորմալ։ Խորհրդակցության ընթացքում համայնքապետերի կողմից հնչեցին նաև առաջարկներ։ Որպեսզի ցանկերը ժամանակին կատարվի, մենք համայնքներ ունենք պահած սերմացումներ։ Ես առաջարկում եմ կազմել հանձնաժողով սերմացումները բանի հիմնադրամի միջոցներով վերաձևակերպել, որպես որ մենք ժամանակին կատարենք մեր ցանկերը, այլ հիմա չվաճառենք այդ սերմացումը, հետո սպասենք երբեմն վարկտալու օրը առնենք։ Համայնքներում ընթացող գյուղատնտեսական աշխատանքների, վարկային պարտավորությունների ծավալների և խնդիրը լուծելու համար ձեռնարկվող միջոցառումների հաշվետվությամբ հանդես եկան համայնքի ղեկավարները։ Մի դժվար է հավաքագրելը, ամեն դեպքում աշխատանքները տարվում է ժողովրդի հետ։ Եգիպտացորենի և բանջարաբոստանային կուլտուրաների ստացած եկամուտից մարդիկ պարտավորում են գոնե մե 80-90% մուծել։ Պարտքերի մարման մասով համայնքապետերը աշխատանքներ տանում են, բայց արդյունքները չեն գոհացնում։ Պետության պարտքը պետք է վերադարձնել, նշեց Արտուշ Մխիթարյանը։ Ամեն տարի եգիպտացորենի պարտքեր կա։ Եգիպտացորենը բազմիցս կրկնել ենք, այն մշակաբույսն է, մշակեցիր, բերք ստանում ես, չմշակեցիր, չես ստանում։ Կամ չեն մշակել, կամ էլ մշակել են, բերքը ստացել են, ուղղակի անբարեխիղճ վարկառու են, չեն տվել։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր։